Ձեզան հերսանկերության եթերում լուրել է ապական ուսկսում այր աշխատանքը բարենց ես։ Հունիսի 4-ին Մեղրաձոր համայնքում կայացավ ոստիկանական խորհրդակցություն։ Կոտայքի մարզի ոստիկանական վարչության կողմից Հրազդանի տարածաշրջանի Մեղրաձոր համայնքում կայացավ Հրազդանի տարածաշրջանի ոստիկանական անձնախմբի կողմից Մեղրաձոր համայնքի բնակության հետ ոստիկանական խորհրդատվություն։ Խորհրդատվության ներկային Կոտայքի մարզի ոստիկանական վարչության փոխ ոստիկանապետ Մանվել Վարդանյանը, հասարակական կարգի վարչության պրոֆիլակտիկ բաժնի պետ Արամ Սմբատյանը, փոխգնդապետ Արայիկ Սրապյանը, ծառայության բաժամունքի պետ Ասատյանը եւ Հրազդանի տարածաշրջանի ոստիկանական վարչության պետ Սայլյանը։ Ինչպես նշեց փոխգնդապետ Սրապյանը, նմանատիպ միջոցառումների նպատակը հետևյալն է. Ոստիկանության ղեկավարությունը կարևորում է բնակչության հետ նմանատիպ հանդիպումները, հիմնական նպատակը վերահսկել բնակչության եւ ոստիկանության միջև արկա որոշակի անջատումը, որը վերջին տարիներին խորացել էր, ձեռք բերել բնակչության վստահությունը։ Նաև չենք փակցնում, որ ոստիկանությունը նույնպես ունի բնակչության աջակցության կարիքը քաղաքացիական հասարակության ստեղծելու այդ գործընթացի ինչ-որ մի մասն է։ Բացի այդ, հանդիպումները նպատակ են հետապնդում նաև իրազեկելու բնակչությանը որոշակի տեսակի հանցագործությունների զոհ դառնալուց խուսափելու տարական պաշտպանվելու մեթոդների եւ ձեւերին, ինչպես լսեցիք, խոսքը գնաց տրաֆիկինգին, խոսքը գնաց համակարգչային հանցագործություններին, որն նոր է, բայց արդեն խթիր է դառնում ազգաբնակության համար, մանավանդ գյուղական բնակավայրերում։ Հրազդանի ոստիկանության պետ պարոն Սերյանը նշեց, որ ոստիկանական վարչությունը սետ համագործակցության մեջ է գյուղապետերի հետ եւ նրանց կողմից հնչող յուրաքանչյուր ահազանգ ստանում է օպերատիվ արձագանք։ Մեղրաձոր համայնքի ղեկավարի կողմից հնչեցին շնորհակալական խոսքեր ուղված իրենց տեղամասային տեսուչ պարոն Արամյանին անաչառ եւ համբերատար աշխատանքի համար։ Ամերիկյան դոլարի փոխարշեկը հայկական ֆինանսական շուկայում շարունակում է իր հաղթարշավը։ Հայաստանում վերջին շրջանում արձանագրված դոլարի արժևորումը տեղական արտադրության զարգացման եւ արտահանման խթանման համար լավ առիթ է։ Սլակ մամուլի ակումբում նման համոզմունք հայտնեց Հայաստանի հայրենական ապրանքի արտադրողների միության նախագահ Վազգեն Սաֆարյանը։ Բանախոսը միաժամանակ նշեց, որ նոր ձևավորվող կառավարությունը իր առջև պետք է խնդիր դնի ստեղծել արդյունաբերության եւ արտաքին առևտրի նախարարություն։ Պետք է ունենա իմ կարծիքով ոչ միայն ֆունկցիոնալ նշանակություն, որենց դրական գործառույթներով համակարգը կարգավորելու, այլ նաև ճյուղային նշանակություն, որով հնարավորություն կունենա այդ նախարարությունը միջոցներ հայթայթելու եւ այդ միջոցները ներդնելու արդյունաբերության մեջ վարկերի ձևով, պետության բաժնամասը մեծացնելու ձևով։ Որն էլ պետք է լուրջ մոտեցումներով տարբերվի նախորդներից։ Արժույթի միջազգային հիմնադրամի եւ համաշխարհային բանկի տրամադրած վարկերը չեն ուղղվում դեպի տնտեսություն, այլ որպես պարտքային բերդ ծանրանում են Հայաստանի վրա։ Իսկ նոր նախարարությունը Սաֆարյանին պետք է միջոցներ հայթայթի եւ էժան վարկեր հատկացնի տնտեսության եւ արդյունաբերության։ Հայրենական ապրանքի արտադրողների միության նախագահը, որպես զարգացման առաջնային ուղություններ, առանձնացնում է գունավոր եւ սև մետալուրգիան եւ քիմիական արդյունաբերությունը։ Մասնավորապես Սյունիքում հարկավոր է հիմնել նոր պղնձաձուլարան, որպեսզի Հայաստանը պղնձի խտանյութի փոխարեն արտահանի սև պղինձ կամ մաքուր պղինձ։ Երկրորդ ուղությունը դա սև մետալուրգիայի զարգացման ուղությունը պետք է լինի, Աբովյանի սև մետաղների հանքավայրի շահագործման գործընթացի վրա և բնականաբար քիմիայի արտադրությունը։ Խորհրդային շրջանում քիմիանը եղել է 7-9% համախառը ներքին արդյունքի մեջ, այս օրերին այս պահին քիմիական արտադրությունը իր ծավալներով զիջում է, որտեղ արդեն 2 տարի է նայրիտը չի աշխատում եւ պետության այդպես էլ չհաջողվեց 2 տարում գտնել պատշաճ օպերատոր։ Վերջին շրջանում դոլարի արժևորումը դրամի նկատմամբ մեծացնում է գնային լարվածությունը շուկայում։ Վազգեն Սաֆարյանը հենց դրամի արժեզրկմամբ է պայմանավորում վերջին շաբաթների ընթացքում որոշ պարենային ապրանքների թանկացումները, քանի որ դրանց զգալի մասը ներմուծվում է։ Ովքեր զբաղվում են ներմուծման գործընթացներով, նրանք այս պայմաններին պատրաստ չէին, նրանց համար հաճելի էր կամ հարմար էր, որ դոլարը այստեղ էժան լիներ եւ նրանք կարողանային էժան դոլար առնել, իսկ միջազգային շուկայում, երբ ապրանքի գները այդպես արագ եւ կտրուկ չեն փոփոխվում, ստանում էին նրանք որոշակի հավելյալ շահույթներ։ Այսօր նրանք լարված պիտի աշխատեն, որպեսզի ասենք ապրանքի գները չբարձրացնելով փորձեն կոմպենսացնել իրենց շահույթները, պահել նույն մակարդակի վրա։ Տարած
Հարցաշրջանային լուրեր։ Ստամբուլում քննարկվել է վրացական էլեկտրաէներգիան Թուրքիայի միջոցով Եվրոպա արտահանելու խնդիրը։ Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը եւ Վրաստանի վարչապետ Նիկա Գիլաուրին Ստամբուլում քննարկել են ռազմավարական նշանակություն ունեցող համատեղ նախագծեր։ Մասնավորապես Բաթում Կարսախալքալակ երկաթգծի, ինչպես նաեւ Ախալցխաբորչե էլեկտրահաղորդման գծի հարցերը հանդիպումից հետո լրագրողներին տեղեկացրել են Նիկա Գիլաուրին։ Հանդիպումը կայացել է Ստամբուլում ընթացող համաշխարհային տնտեսական ֆորումի շրջանակներում։ Գիլաուրին ընդգծել է, որ Բորչե Ախալցխայի կառուցումը Վրաստանի համար չափազանց կարևոր նշանակություն ունի, քանի որ դա երկրին հնարավորություն կտա էլեկտրաէներգիա արտահանել Թուրքիա, իսկ այնտեղից Եվրոպա։ Իսկ ահա Լիբիայի իշխանությունը վերադարձրել է Տրիպոլիի օտանավակայանի վերահսկողությունը։ Լիբիայի կառավարական զորքերը վերադարձրել են Տրիպոլիի միջազգային օտանավակայանի վերահսկողությունը։ Տասնյակ կամավորներ մի քանի օր իրենց վերահսկողության տակ էին պահում օտանավակայանը, ի նշան բողոքի իրենց հրամանատարի անհետացման առնչությամբ։ Լիբիայի տրանսպորտի նախարար Մուստաֆա Աբդելջայելը սպառնացել է կամավորներին դատապարտել զինվորական օրենքների համաձայն։ Ըստ օտանավակայանի ադմինիստրացիայի, այն դեռևս մեկ օր չի աշխատի կապված տեխնիկական խնդիրների լուծման հետ, հաղորդում է BBC Ռաշիանը։ Փորձագետները նշում են, որ օտանավակայանը դեռ կարող են անհանգստացնել միջազգային ավիափոխադրողներին։ Հունիսի 6-ին Վեներան կանցնի Արեգակի սկավառակի վրայով։ Հունիսի 5-ին եւ 6-ին տեղի կունենա շատ հազվադեպ աստղագիտական երևույթ՝ Վեներայի անցումը Արեգակի սկավառակի վրա։ Բնության այդ զարմանահրաշ երևույթն հաջորդ անգամ կդիտվի արդեն 22-րդ դարում 2117 թվականին։ Երկրային դիտորդի համար մի քանի ժամվա ընթացքում Վեներայի մուգ սկավառակը կտեղաշարժվի Արեգակի սկավառակի վրայով։ Այն կսկսվի Գրինվիչի ժամանակով հունիսի 5-ին ժամը 22:09-ին և կավարտվի հունիսի 6-ին ժամը 04:49-ին։ Անցումն ամբողջությամբ տեսանելի կլինի խաղաղ օվկիանոսի արևմտյան մասում, Հյուսիսային Ամերիկայի հյուսիս արևմտյան հատվածում, Հյուսիսարևմտյան Ասիայում, Ճապոնիայում, Ֆիլիպիններում, արևմտյան Ավստրալիայում, Նոր Զելանդիայում, Սկանդինավիայի հյուսային մասերում, Իսլանդիայում, Գրենլանդիայում։ Անցման սկիզբը կդիտվի հունիսի 5-ին, մինչև արևմուտը Հյուսիսային Ամերիկայում, Հարավային Ամերիկայի հյուսիսարևմտյան մասում։ Հունիսի 6-ին արևածագից սկսած անցումը կդիտվի Հարավային Ասիայում, Միջին Ասիայում, Աֆրիկայի արևելյան շրջաններում և Եվրոպայի մեծ մասում։ Հայաստանում նույնպես Վեներայի անցումը կդիտվի հունիսի 6-ին, արևածագից Երևանի ժամանակով 05:32-ից մինչ Երևանի ժամանակով 08:54-ը։ Քանի որ Վեներան արեգակնային համակարգի ներքին մոլորակ է և երկրից հնարավոր է դիտել դրա անցումը արեգակի սկավառակի վրայով, հսկա լուսատուի սկավառակի վրա մոլորակը կերևա որպես փոքրիկ սև կետ։ Վեներայի անցումը արեգակի սկավառակի վրայով տեղի ունենում, երբ իր ուղեղձրով շարժվելիս այն անցնում է երկրի և արեգակի միջով։ Սա արեգակի խավարման նման երևույթ է, երբ լուսինն է ծածկում արեգակի սկավառակը, և քանի որ Վեներայի սկավառակը երկնքում ավելի փոքր է, այն արեգակի միայն միջնչին մասն է ծածկում և ավելի դանդաղ է շարժվում արեգակի սկավառակի վրայով, քանի որ այն շատ ավելի հեռու է երկրից։ 2012 թվականի Վեներայի անցումը շատ մեծ հետաքրքրություն է ներկայացնում ոչ միայն գիտնականների համար, այս երևույթը պատրաստում են դիտել նաև շատ սիրող աստղագետներ աշխարհի տարբեր ծայրերից։ Այս երևույթին չի կարելի հետևել անզեն աչքով կամ որևէ այլ օպտիկական սարքով։ Անհրաժեշտ են համապատասխան պաշտպանիչ ակնոցներ, իսկ օպտիկական սարքերի համար հատուկ պաշտպանիչ սարքավորումներ։ Վեներան երկնակամարի ամենապայծառ աստղն է և իր անունն ստացել է ռոմեական Վեներա աստվածուհու պատվին, ով գեղեցկության և սիրո աստվածուհին էր։ Հնում հայերն այս մոլորակը կոչել են Արուսյակ։ Վեներան արեգակնային համակարգի երկրորդ մոլորակն է, այն հաճախ անվանում են երկրի քույր, քանի որ այս երկու մոլորակները շատ նման են իրար զանգվածներով, զգողության ուժով և բաղադրությամբ։ Երկրանման մոլորակների շարքում Վեներան ամենախիտ մթնոլորտ ունեցող մոլորակն է, դրա մթնոլորտը կազմված է հիմնականում ասխաթթու գազից։ Այս գեղեցիկ մոլորակն ունի ևս մեկ առանձնահատկություն՝ սովորաբար բոլոր մոլորակներն իրենց առանցքի շուրջ պտտվում են միևնույն ուղղությամբ, իսկ Վեներան հակառակը։ Այս երևույթը պարզաբանվում է մի քանի վարկածներով, սակայն դրանցից ոչ մեկն էլ սպառիչ բացարձակություն չի պարունակում։ Մարզական լուրեր։ Հաշախմատիստները հաղթանակ տարան Բուլղարիայում։ Բուլղարիայի ոսկե ավազներ առողջավայրում մեկնարկվել է առաջին մեծ եվրոպական օփենը, որին մասնակցում են Albena Masters մրցաշարում հանդես եկած հայ շախմատիստները։ Կայացել է առաջին տուրը։ Հաղթանակ են տոնել Տիգրան Պետրոսյանը, Հրանտ Մելքումյանը, Ավետիք Գրիգորյանը, Հովանես Գաբուզյանը, Վահե Բաղդասարյանը, Հրայր Սիմոնյանն ու Կարեն Գրիգորյանը։ Վլադիմիր Հակոբյանը ոչ ոքի է խաղացել, Նելի Աղինյանը պարտվել է։ Մրցանակային հիմնադրամը 50,000 եվրո է։ Մասնակցում են 224 շախմատիստ։ Հիշեցնենք, որ Albena Masters-ում հաղթեց Վլադիմիր Հակոբյանը, Տիգրան Պետրոսյանը գրավեց երկրորդ տեղը։
Բանանցի 5 ֆուտբոլիստներ հրավիրվել են երիտասարդական հավաքական։ Հունիսի 12-ին Հայաստանի մինչև 21 տարեկան ֆուտբոլիստների հավաքականը Եվրոպայի 2013 թվականի առաջնության ընդդրական մրցաշարի շրջանակներում սեփական հարկի տակ մրցելու է Անդորայի իր հասակակիցների հետ։ Հայաստանի երիտասարդական հավաքականի կազմում հանդես գալու հրավեր են ստացել բանանցի 5 ֆուտբոլիստներ՝ Հովանես Համբարձումյանը, Գագիկ Դաղբաշյանը, Նարեկ Գյոզալյանը, Գևորգ Կարապետյանը եւ Արամ Շահնազարյանը։ Մեր հավաքականը հանդիպման նախապատճաստական հավաքը սկսելու է հունիսի 7-ից։ Այժմի համար նախապատճաստել ենք այսքանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղությամբ, կհանդիպենք լուրերի հաջորդ թողարկմանը։